Մենք մեր գիտելիքի պակասի մասին էլ պիտի մտածենք։ Հիմա այն, որ ես էս ասում եմ հիմա, հիմա այդ գիտեք ինչ ա նշանակում, որ ես 7 տարի մնացել եմ նույն դասարանում, որովհետև եթե մենք սովորեինք իրար հետ, ես սովորեի, 6 տարի առաջ ես ելույթը ես նույն ձևով, ես նույն տեղում կունենայի։ Այն, որ ես հիմա եմ դրա մասին խոսում, դա նշանակում է, պատկերացնում եք, ասենք, որ մեկս դպրոցում 7 տարի մնար առաջի դասարանում։ 7 տարի ես իմ գլխավորությամբ բոլորդ մնացել ենք առաջի դասարանում։ Որտեւ թուղթ ա, որ պրինտ ենք անում։ Եվ մեր ամբողջ պետական ինստիտուտները մնացել են, չգիտեմ, զրո դասարանում։ Այն, որ մեր այն հեռավոր գյուղացին գիտելիքի պակաս ունի, այդ նրանից ա, որ մենք տգետ ենք։ Ու մեծ-մեծ խոսանք։ Ես 5 տարի ասում եմ, այդ ծրագրերը, որ ընդունում ենք, ես հետո գնում եմ, մի տեղ կանգնում եմ, ասում եմ, ժողովուրդ, տեղյակ եք, ոչ մեկ տեղյակ չի, այս նիստում, եթերում, աշխատանքային ֆորմատներ չեմ ասում, քանի անգամ ասած կլինեմ։ Գոնե մի 10-15 անգամ այդ թեմային անդրադարձած կլինեմ։ Հիմա ինձ ասեք, որ այդ ասածից հետո ինչ ա փոխվել մեր կյանքում եւ մեր գործողությունների եւ մեր գործելակարգերի մեջ։ Զրո, ոչ մի բան չի փոխվել։